Bari or bolorit, chitem un spangle, vor fi si areva ce hangare. Mes, menche keleng set karak, ise kereve, este rit elite sanio tu unem de karahanat, puciuri kara sunt ca tursa gali vara, pace solid hard marvor. Gan, ke keleng ke reci, umihat hantulem es tiața na naek inch siruna. Sa multikit scane karem. Այդպես սիրելիներս, այսօրվա վլոգն էլ կլինի այստեղ գեղեցիկ տեսարաններով հագեցած։ Ու այստեղ կանգնելը միշտ խնդիր է, քանի որ շատ մեքենաներ են լինում, իսկ տարածքն էլ փոքր է կանգնելու համար։ Այս էլ է սիրում խաչը։ Անձրև էր գալիս, հենց նոր կտրվեց, հասան կտրվեց մեր բախտից։ Մենք մտանք եկեղեցի վերջացրեցինք, հիմա գնում ենք հաց ուտելու, որից հետո նորից կզբոսնենք ու այսօրվա օրը համարենք ավարտված։ Եղանակն էլ մի քիչ լավ չի այսօր, ցրտոտ է, դրա համար երևի թե շատ չենք քայլի։ Այդպես մենք պիցայնոց վերջը որոշեցինք, որ պիցա ենք ուզում, բացի դա էլ, այսօր կիրակը է, ու մեծամասամբ ամենտեղ փակ է, որոշեցինք, որ պիցա կուտենք։ Եվ ուզում էի այս սիրուն նվերը ցույց տալ, որ Էլան ստացել է 40-ի հետ կապված։ Հիմա բացեմ ու տեսեք, թե ինչքան սիրուն է իր հորքուրի կողմից ստացել։
Aha, ai sens շատ սիրուն խաչա քարիկներով։ Aha, տես աղջիկը չի ֆիքսում, aha. Կարծում շատ սիրուն է։ Էսպես։ Ողորդյան ուզում է այս սունկանց հստալ, թե ինչքան սիրուն է, այսպես պրակտիկ, հեսա Տաքերան գնում է, ու արդեն շատ տեղեր կգնանք, այս սունկան հաստատ մեզ շատ պետք կգա, այսպես, մեկ էլ այսինց ժել են գնել սևակի համար, ուժեղ ֆիքսացիոնով, այսպես, հեսա մեր նոր պայուսակը։ Ես չեմ ուտում։ Մենք լիդլում ենք, ու ես համոբիկներից ենք վերցնում, հենց նոր բերեցին, թարմ, թարմ, ու մենք էլ անտարբեր չենք անցնում, երեխաներն է նոր վերցրինք, քաղցած են, մի խոսքով հիմա կուտենք։ Չի ուզում իրան նկարում։ Միրի կոսեմն ենց շուտ են հնանում։ Հաջորդ համովիցությունները։ Բավ, ես համոսեքի կետտի։ Դոնաց, շոկոլադով։ Բավ, մատել էկի մուսեմ։ Աստեղին է արդեն վերջացիլա տիշաներ են։ Սրանքեր են շատ համով։ Տիշլող են, խոխլ որ վերցրեցինք, ուզում եմ լամաջով պատրաստել, հիմա միս են ընտրենք, նացած ամենի շտանը կա։ Բայև։ Լեյա։ Լիլում։ Եսօր լիան սինեմայա գնաց է իրա, դասարանի հետ։ Ճիշտ է, Էվային էլ, բոքսի ինչ-որ առաջնություն է եղել։ Ու դիպլոմ են կրել։ Սերտիֆիկատ են տվել, դիպլոմ են տվել, այն վերջը ոնցոր։ Ես մտնենք ֆրանկ են Վերջ, վերջ ացրեցին գնումներից, արդեն գնում ենք տուն ու պատրաստենք լամաջո։ Արդեն տանենք ու արագ-արագ առնում լամաջոյի խմորը, ամենասովորական ջուր, բուսայող, աղ, ալյուր, շաքարավազ։ Սովորական ձեռքերի մի քիչ կպչող խմոր, հետո արդեն ալյուրով կգնտենք ու նոր կբացենք։ Այսպես։ Վերջ, ես էլի միսը, տանը մի հատ էլ էսպես ունեմ, հիմա պատրաստում եմ խճողակը, կտրատել եմ սող, սխտոր, կանաչեղ են լոլիկ ու հարիչով հարում եմ, այսպես հիմա այստեղ մենակ սողն ու սխտորն է, սա հարեմ նոր արդեն մնացած մասը։ Վերջ, ես էլ լամաջոների վերջնական տեսքը, հագինկերանք այսքանն էլ մնաց։ Մի հատ էլ վերջ ավելացած խմորով այսպիսի պիցարեց երեխաներին։ Սիրելիներս, ուրեմն ուզում է ցույց տալ ձեզ այս պատվերը, Շեյնից այսպես մի քիչ շատ պատվերներ էի արել, հագուստեղ են, հիմնականում երեխաներին, ամառային այդպես թեթև հավես բաներ, քանի որ այդտեղի տեսականը շատ-շատ եմ հավանում, նամանապատ ամառային, ուրեմն, բայց ամենահետաքրքիրը սա էր, ուզում էի սա ցույց տալ, այս արջուկներով վզնոցները, որոնք պատվիրել եմ երեխաների համար, դենք այսպես փափուկ արջուկներ են, ու շատ հավես են, կարծում եմ, որ մեր երեխաները շատ-շատ հավանեցին, մեկը Լեային, մեկը Էվային, ու քանի որ այսպես շատ պատվերներ էի արել, այս սպունգն էլ ինձ նվեր են ուղարկել, ու շատ եմ հավանել նրա համար, որ ինքը հենց տուփի մեջ, այսինքն հետո խոնավիճակով կթողը տուփի մեջ, ավելի հիգենիկ կլինի, ու չի փոշոտվի, ու խոնավիճակում մնաց հետո, ու նաև կչորանա ինչու չէ։ Մի խոսքով ես էլ իմ նվերը սիրով կօգտագործեմ, ու ես էլ ես սիրուն արջուկները ուզեցի ձեզ էլ ցույց տալ, կար նաև սիրահարների համար, այսպես սրտիկներով, բան որ երկուսը զույգերով այսպես կրեին, բայց ես հենց սա ընտրեցի երեխաների համար, շատ լավն եմ կարծում եմ, մեր երեխաները որ շատ հավանեցին։ Ու
Ներեց հիմա գնում եմ երեխաներին բերեմ դպրոցից, շատ լավ գարնանային պայծար եղանակա, չնայց որ մի փոքր քամի կա, երեխաներին բերեմ ու արդեն կշարունակենք վլոգը իրենց հետ, ուրեմն պատակ եղբունակա եմ պատրաստել, ուրեմն այդ շատ համեղ մակարոնա, համեմված խոզապուխտով, սերուցքով, թթվասերով, մի խոսքով մեր երեխաների սիրած մակարոններից է։ Հիմա երեխաներին վերցնենք, գնանք տուն, ճաշենք ու արդեն շարունակենք մեր այսօրվա վլոգը, երևի արդեն եզրափակենք այսօրվա վլոգը։ Այդպես իրեն ես հասա դպրոցի մոտ, երեխաներին վերցնեմ ու շարունակենք։ Հիմա գնում սկզբից Լեային եմ վերցնում, հետո պտտվում եմ դպրոցի հակառակ կողմից, նոր վերցնում եմ Էվային։ Ասել իրանց դպրոցի հայաթը այստեղ խաղաղ հրապարակել կա, այսպես որ լավ եղանակա լինում, դուրս են հանում։ Լիային վերցրեցինք, հիմա գնում ենք քուրիկի հետևից։ Գնացինք, ուտայինք անես, ապրիս։ Հիմա պտտվեցինք, եկանք ու սպասում ենք Էվային, այնտեղից պետք է դուրս գա։ Երեխաներին արդեն բերեցի տուն ու միջև իրանք հաց կուտեն, ցուստամ իրանց աշխատանքն են, թե այսօր ինչ են բերել իրենց հետ, այս Էվայի պատրաստածնա, կարծում շատ հետաքրքիր է, դուք էլ կարող եք տանը փորձել ձեր երեխաների հետ, սովորական ափսեից միանգամյա օգտագործման պատրաստել են այսպիսի ձուկ, հավես տարբերակա։ Այս էլ Լեայի աշխատանքներն է, այսօր այսպես բերելու, քանի որ առջևում արձակուրդներ են, ես ամբողջը իրա արածն եմ մանկապարտեզում, այստեղ պետք է կտրեն, խոսքով նմանատիպ աշխատանքներ։ Լեայի արածը, այստեղ շաբաթվա օրերն են, այս փետրվար ամիսն է, պետք է այնպես կտրատածի փակցյունի, սա էլ այսօրվա իրենց աշխատանքները, հիմա հաց ուտեն ու անցնենք արդեն տնային առաջադրանքներին։ Հիմա մեզ մոտ տնային աշխատանքները կատարելու ժամանակն է, ուրեմն ունեն այսպիսի տետեր ու ամեն անգամ տնային աշխատանքները կամ ընդհանուր հենց հանձնարարությունը գրվում են, կպցվում են այս հենց տետրի մեջ ու ես ամեն օր տեսնում, թե ինքը տանը ինչով պետք է զբաղվի, օրինակ այսօր ամսի 31-ն ու պետք է անենք այս ամենը, պետք է կարդա հիմա այս տեքստը։ Վերջ, ես էլ այսօրվա հանձնարարությունը։ Ժողովուրդ ջան, այս էլ են հայլայթերը, որ ասել է Շեյնից պատվիրել եմ, պատկերացրեք բավականին լավն էլ, այսպես գույնը մուգ է երևում, բայց երբ որ արդեն տոնայինի վրայից այդպես կսում եք, այսպես գեղեցիկ փայլ է հաղորդում, պատկերացրեք այնքան հավանեցի ու ոգևորվեցի, որ մի հատ էլ շրթներ կեն պատվիրել, այս մի քանի օրը դա էլ կգա ու դրա որակն էլ կստուգենք, դե սա այնպիսի բան է, որ պարբերաբար չեմ օգտագործում ու եթե ինչ-որ վնասակար բաներ էլ լինի իր մեջ, այդքան ուժեղ հաստեցություն չի ունենք, քան որ շատ ուշուշ եմ օգտագործում, այսպես։ Դե ինչ սիրելներս, այսօրվա համար էլ այսքանը, կհանդիպենք հաջորդ վլոգում, որը հուսամ չի ուշանա։ Ցտեսություն սիրելներս, մնացեք ամենակարևորը բարև ու խաղաղությամբ։